Նախ շնորհակալություն հանդիպման համար։ Իրականում կուտակում հարցեր, որ ցենց առանձին քննարկման կարիք ունեմ։ Հիմա ինչով եմ ուզում զրույցը սկսել։ Նայում եմ աշխարհի միջատերին, դուք էլ եք հետևում։ Տարբեր գնահատականներ կա, բայց բոլորի կողմից մի ընդհանուր գնահատական կա, որ երկրորդ համաշխարհայինից հետո աշխարհը ցենց ծայրահեղ լարված վիճակում չի եղել։ Ու ուզենք թե չուզենք, այս խնդիրները մեզ էլ անդրադառնալու։ Եվ դրա հետ կապված ես ուզում էի հենց նաև ձեր ներկայությամբ ասել, որ ես գնահատում եմ այն աշխատանքը, որ կառավարությունն է տանում, դուք եք տանում անձամբ, մեր դիվանագետներն են տանում։ Ես հասկանում, թե ինչ դժվար է այսօր դիմակայել բոլոր դժվարություններին, որի առջև մենք կանգնած ենք, իսկ այդ դժվարությունները հիմնականում հենց մեր անվտանգության հետ են կապված։ Դուք եթե հնարավորությունը տվեցիք մեր հասարակությանը լրագրողների միջոցով ձեր մամուլի ասուլիսի ժամանակ, ասելու նաև կառավարության ձեր երիտի ժամանակ, ես համոզված եմ, որ մենք քննարկենք իհարկե, բայց մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնել, որ այն ինչ որ դուք ներկայացնում եք, այն ինչ որ ասենք բաց հասարակությանը ներկայացնում է, ոնց որ հասարակությունը դրան պատրաստ չի։ Ես այսօր դրա մասին էի մտածում, ինչով է պայմանավորված այդ ընկալման այս մոտեցումը, ձևը, հետո ձևը մեկնաբանությունները։ Ես կարծում եմ, որ մենք դեռևս խորհրդային միության հին ստերեոտիպի մեջ ենք, որ ոնց կարող է կառավարությունը կամ իշխանությունը բաց լինի հասարակության հետ։ Այն ժամանակ ամեն ինչ փակ էր, լավագույն դեպքում մենք ենթադրությունների հիման վրա ենք մեր կարծիքները կազմում կամ փորձում հասկանալ, թե երկրում ինչ է կատարվել։ Հիմա այս ոճը, որը ժողովրդավարության արդյունք է, հնարավորություն է տալիս բոլորին ինքնեն մասնակից դառնալ պետության մեջ տեղի ունեցող իրադարձներին, բայց դժվար է մարսվում, որտեղ երբ որ սկսում եք այդ ուղությամբ մտածել, նաև որոշակի պատասխանատվության տակ եք ընկնում։ Իսկ այսօր ժողովրդավարության ամենամեծ խնդիրը պատասխանատվությունն է աշխարհում։ Շատերը նույնիսկ հրաժարվում են իրանց որոշակի իրավունքներից, պետությանն են նորից ասում, որ դուք սպավեք, պետությունն իրանց հնարավորությունը տվա, ասում, չէ, լավ, ինչ կա, դուք արեք, մենք չենք կարող։ Եվ ուզում ասել, որ սա միայն Հայաստանի բնորոշ չի, բայց կարծում եմ այս ոճը նաև հանրությանը տեղեկացնելու այս ձևը ճիշտ է, և հուսով եմ, որ շարունակվելու է սա, և դրանով նաև մեր երկրի առջև կանգնած ինչ-որ խնդիրներ լավ կամ վատ միջալուծում։ Նախ նույն 2021-26 թվականի կառավարության ծրագրերի հետ կապված ես գտնում, որ մի քիչ ավելի երևի պետք է հրապարակայնացնել, թե ինչ է կատարվել։ Ունակ այսօր նայում եմ ես հարավում կառուցվող հանգույցի հետ, կամ հանգույցը Իրանի հենց սկզբից Մեղրու ագարակի մասում, ինչ շատ տպավորիչ է, թե ինչ է պատրաստվում մեր տեղանել, արդյունքում ինչ տրանսպորտային հանգույց է։ Սրա կարիքներ կա, որտեվ շատ դեպքերում մենք մտածում ենք, դե որ մենք անում ենք, կարևորը անելն է, բայց մետ կամ մարդկանց նաև ներկայացներ ամեն ինչը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պան նախագահ Ավերի համար, շնորհակալ եմ գնահատականի համար։ Ընդհանրապես կարծում եմ, այն թեման, որի մասին խոսեցիք, շատ կարևոր է, որովհետև մեր կառավարության և ինձ համար անձամբ շատ կարևոր է շարունակել մեր հաղորդակցության մեջ հանրության հետ, և պիտի նաև արձանագրեմ, որ ինչ որ մի ժամանակ ես արձանագրեցի, որ շատ պրոցեսներ կան, որոնց նպատակը հենց այդ հաղորդակցությունը թույլ չտալն է, այսինքն այնպես անել, որ կառավարությունը փակվի իր պատյանի մեջ և տվյալ դեպքում կաբինետներում, և հանրության հետ հաղորդակցության դուրս չկա, որովհետև և կար պահ, որ ինձ համար էլ հարցեր, թե ինչքանով պետք է հաղորդակցվենք հանրության հետ, որովհետև կառավարությունների մեր ընկալումը այն է, որ մենք հանրությանը պիտի հաղորդենք միայն լավ լուրեր կամ ամեն ինչին նայենք միայն լավ դիտանկյունից, և այդ պրոբլեմը, դիլեմանի միջալով ուզում եմ ասել, որ նաև երկար ժամանակ հետապնդել է այդ թվում ինձ մինչև 2020 թվականի պատերազմը, որովհետև այն իրականությունը, որ 2018 թվականի դրությամբ մենք ունեցել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնած խնդրի համատեքստում, այդ իրականությունը, այդ բովանդակությունը, որը մենք ունեցել ենք, ինքը ընդհանրապես որևէ ընդհանուր հաղորդակցություն չի ունեցել հանրային ընկալումների հետ,
այն ընկալումների հետ, որոնք մենք ունեցել ենք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի եւ բովանդակության հետ կապված, եւ այո, ըստ էության դա ռազմավարական որոշում է, որ մենք հանրության հետ պետք է հաղորդակցվենք։ Անկախ ամեն ինչից հանրության հետ հաղորդակցությունը ամենակարևորն է, որովհետեւ դա ունի ռազմավարական նշանակություն, այդ թվում անվտանգային տեսակետից։ Ինչ վերաբերվում է կառավարության ծրագրի կատարման ընթացքին, ընդգծեմ, որ սահմանության համաձայն մենք մինչև մարտի 1-ը ազգային ժողով ենք ներկայացրել ծրագրի իրականացման զեկույցը, թե ինչպես է իրականանում ծրագիրը։ Ես կարծում եմ, որ շատ բովանդակային փաստաթուղթ ենք ստացել, բայց նաև ամեն ինչ չէ, որ հասցրել ենք այնտեղ ներառել, այն իմաստով, որ փորձել ենք փաստաթուղթը համառոտ լինի։ Ես կարող եմ այդ փաստաթղթից երկու շատ կարևոր ընդգծում անել։ Ազգային ժողովում իհարկե մանրամասն քննարկելու ենք։ Առաջին թվարկում, որ շատ կարևոր է ինձ համար, հիշատակումը վերաբերում է առողջապահության ոլորտին։ 2017 թվականի համեմատ 2022 թվականի արդյունքներով մենք պետ պատվերով առողջապահական ծառայությունների ծավալը կրկնապատիկից ավելացրել ենք, այսինքն 125% աճ ունեցել 2017-ին, քանի դեպք Հայաստանի Հանրապետության քաղաքացին սպասարկվել է պետ պատվերով, 2022 թվականին այդ թիվը 125%-ով աճել, այսինքն կրկնապատիկից ավել աճ է ունեցել, դա մեր քաղաքացիների առողջության հարցն է, ամենատարբեր դեպքերում, առիթներում, Աստված բոլորին առողջություն տա, բայց իհարկե կառավարությունն է Աստծուն պետք է այդ հարցում օգնի, որպեսզի առողջապահական հարցերը լուծվեն։ Հաջորդ վիճակագրական տվյալը, որ ինձ համար էլի շատ կարևոր է, հետևյալն է. 2022 թվականի ընթացքում հայկական ավիաընկերությունները 900,000-ից ավելի ուղևորի փոխադրում են իրականացրել, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ դա մեր քաղաքական հանձնառությունն է եղել, նաեւ որ մենք պետք է հայաստանյան ավիաընկերություններ ունենանք, եւ ըստ էության շուկայի 25%-ը, շուրջ 25%-ը հենց հայկական ավիաընկերություններն են։ Սա շատ կարեւոր է նաեւ հայրենադարձության իմաստով, որովհետեւ այս 2022 թվականի ընթացքում ոլորտում շուրջ 200 աշխատատեղ է ստեղծվել ավիացիայի ոլորտում, եւ շատ բարձրակարգ օդաչուներ Հայաստանում ծնված, մեծացած, ովքեր Հայաստանում աշխատանք չեն ունեցել եւ միայն արձակուրդներին են եկել, հիմա աշխատում են Հայաստանում եւ նաեւ արձակուրդը կարող են անցկացնել նաեւ Հայաստանում։ Էլի տվյալներ կան, ես շնորհակալ եմ, որ հետևում եք կառավարության գործունեությանը, եւ եթե հետևում եք, ենթադրում եմ, որ ազգային ժողովի քննարկումներին էլ կա։ Այո, անպայման, ես մի թիվ ասեմ, որպես մասնագետ միշտ եմ նայել, դա էլ ասեմ, դա ամենամեծ ձեռբերումն է իմ տեսակից, գործազրկության խնդիրն է։ Միշտ մեր մոտ տարիներ շարունակ 25-30%, այսպես կար պաշտոնական վիճակագրություն եւ ուսումնասիրություն, պաշտոնական վիճակագրությունը ըստ զբաղվածության մասին օրենքի ամա այնտեղ լինում էր մինչև 10%, իսկ իրական գործազրկությունը 25-30%, եւ մեր բոլոր միջազգային համեմատությունների մեջ դա ամենաբացասականն էր։ Հիմա դարձել է 11.5%։ Ես մասնագիտական իմ գնահատականների մեջ դա գտնում եմ ամենամեծ ձեռքբերումը։ Ի վերջո Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆեդերալ Ռեզերվային Համակարգի քաղաքականության մեջ երկու կարևոր գործոն կա՝ ինֆլյացիա եւ գործազրկություն։ Մեր մոտ միայն ինֆլյացիան է, որտեղ շատ դեպքերում ինֆլյացիան կարող է դա այդ գործազրկության հաշվին էլ պահեն, բայց այնտեղ երկու գործոնը շատ կարևոր է։ Այսինքն տնտեսական քաղաքականության իմաստը աշխատատեղեր ապահովել կամ նվազ գործազրկությունն ունենալ եւ նվազ ինֆլյացիա։ Հիմա կառավարության այդ գործնեության մեջ այս հանգամանքը ես շատ կարևոր եմ գնահատում, եւ իհարկե նորից վերցել եմ հաշվետվությունը, մինչեւ վերջ կնայեմ, կհետևեմ, բայց ես նաեւ գնահատում եմ այդ աշխատանքը, որ տարվում է, ես նաև մի հանգամանք էլ հաշվետությունների մասնակցություն անձամբ ձեր։ Ես դա գտնում եմ, որ հենց մեր գերատեսչությունների նաև պատասխանատվության բարձրացնելու կարևորագույն գործոն է։ Վարչապետը բավականին ներկայացական թիմով
ներկայանում ամեն մի գերատեսչությունում եւ մանրամասն դա իրականում էլի գնահատելի է, որովհետեւ նախկինում ընդունված տարբերակ կար, վարչապետը չէ լինում, դին մեր փոխ վարչապետ կամ մեկ նախարար այդպես գնում ներկայանում են, այսինքն դա ֆորմալ էր։ Սա է կառավարման արդյունավետության բարձրացման լավ ձև է եւ մեզ մնում է միայն մեր կարևորագույն խնդիրները լուծենք, որոնք դուք եք անընդհատ ասում։ Գիտեք, որ ես էլ իմ գործնեությամբ նվիրված եմ այդ գաղափարի իրականացմանը, որը երկու կարևոր կոմպոնենտ է. տարածաշրջանում խաղաղություն, իսկապես լիարժեք մեր տարածաշրջանը դարձնել միջազգային համագործակցության որպես կենտրոն, այսպես ասեմ, եւ երկրորդը իհարկե ժողովրդավարություն, հետ նահանջ չունենք այն սկզբունքներից, որ արել ենք, կառավարությունը դա իրականացնում։ Այո, դե ակնհայտորեն անվտանգություն, արտաքին անվտանգության ապահովումը եւ խաղաղության ապահովումը բացարձակ առաջնահերթություն է եւ նաեւ դա է պատճառը, որ մենք նաեւ մեր աշխատանքում համատեղ շատ ըստ էության մեր ուրակարգի մեծ մասը նվիրված է նրան, բայց ինձ համար կարեւոր է նաեւ, որ չնայած այդ ամենին մենք նաև բարեփոխումների օրակարգը ոչ միայն չենք ձախողել, այլ ընդհակառակը մեր հենց կառավարության հաշվետվության զեկույցի առանցքային միտքը դա է, որ մենք այս ամեն ինչին մեր արձագանքը ինչ որ առումով պետք է լինի ասիմետրիկ, ինչ նկատի ունեմ, որ մենք զարգացման օրակարգից, բարեփոխումների օրակարգից ոչ մի վարկյան չպետք է շեղվենք, իհարկե շարունակելով ավելի ու ավելի կենտրոնացած մնալ անվտանգային օրակարգի վրա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։